Իսկ խաղաղության վերնագրով թուղթը ընդամենը ներքին սպառման նախընտրական ապրանք է, անվտանգային զրո երաշխիքներով։ Խոսքս ուղղում եմ քաղաքական մեծամասնությանը։ Այս վերջերս դուք շատ առատորեն օգտագործում եք ինքնահայեցում բառը, կարծեմ ձեր առաջնորդի բառապաշարից էր։ Փորձեք կողքից նայել եւ հասկանալ, թե ինչ է կատարվում ձեր շուրջը եւ առհասարակ աշխարհում։ Հիշեք, որ այն ամենը, ինչ ունի սկիզբ, ունի նաեւ վերջ։ Երեկ այս ամբիոնից կառավարության ծրագիրը ձախողած թիմի առաջնորդը հոխորտում էր, թե ընդդիմությունը անելիք չունի։ Լավ, ասենք թե չունի։ Բայց դուք որ իշխանություն եք, դուք որ պատասխանատվություն եք կրում, ո՞րն է ձեր անելիքը եւ հատկապես ձեր հետագիծը։ Ասեմ, այդ հետագծում վերջին հարյուրամյակի ամենամեծ ողբերգությունն է՝ Արցախի հայաթափումը, որը ոչ մի հրաշքով, ոչ մի հրաշքով չի ջնջվելու ձեր քաղաքական։